Իրանք ամսի 26-ի առավոտը մենք զրուցեցինք իրար հետ։ Ասաց պարոն ջան, ասաց բան չեմ ուզում։ Մենակ ասաց ձեր թխած կաթեմ ու մարկես պրոստ, ասաց մի հատ կծամ կարոտը դառնեմ։ Ասաց էլ բան չեմ ուզում։ Ասի բայ մեռնեմ կյանքիդ, ասաց։ Ասի կգաս պոստերից, ասի խոսք եմ տալի, ես քեզ եշիկներով կաթակ ուղարկեմ, էդ ինչ արեք մի հատ չեմ մերս, ասում էր մի քանի հատ դնենք ամրկցեն կարդ։ 27-ից արդեն ես իրատ ոչ ձեն եմ դսը, ոչ մի պան, ամսի 29-ի ես կսիրան մոնգար, նոյեմբերի ամիսներ, պաշտպանության նախարարության դեմ է, ես կոմային մեջ եմ, կոմայի մեջ ընկա, ինձ տարան հիվանդանոց, նրանից հետո դե չէի գտնում մեր ախոս։ Դեկտեմբերի մեջ էր գտել էին, այսինքն իրանք սկզբից էլ իմ ընտանիքը գիտեր, քույրս, տղաս, բոլորը գիտեին, որ ինքը զոհվել է, բայց ինչ չէին ասում։ Իրա հրամանատարի հետ ալեց են, անդրամանատարի հետ է եղել, իրանք երկուսով են ուղետվել, իրա հրամանատարի հետ անցնում է, երկար ժամանակ Էդգարիս հենակետի տակ են վերցնում ու տանկը խփում կողք, անցնում ու մի քանի րոպե ինքը էլ հենում շարունակում է կռիվ տալ։ Ամսի 23-ին իր հետ արարողությունն է եղել, հիմա Էդգարիս երապլուրում է, ես չեմ ճանաչում, թե ինքը այն տվել ենք պրոստը։ Դրա համար հույս ունեմ, որ ես չեմ տեսել ոչ մի բան, հույսով մի օր դուրս կբացեք։ Գերազումս եկավ, մամջան ասեց, ոնց որ պլանավորել էինք, մենք Ռուսաստանից էինք եկել Հայաստան, ոնց որ պլանավորել էինք, որ Ռուսաստանում պետք է բնակարան առնենք, խնդրեի, որ այդ ամեն ինչը լինի, ու ասեց այդ բնակարանը հարսանիքի ժամանակ աղբորս, իմ կոմից կտաս աղբորս, մտած, որ ես վերածնվելու եմ այդ մեջ, քանի որ այսօր մտրությամբ լիքը զինվորներ հաստատնում են մարտական խաչ, որոնք որ ամենաարժանիներն են, իրանք չեն ստանում էլի, դա մի քիչ վիրավորական է։ Հիմա ես ուզում եմ պահանջեմ իրանցից, որ իմ որդու ինչ որ օրենքով հասնում է, ենք տրամադրեմ, եթե օրենքի մասին են խոսում, օրենքով մեզ բերին ես երկիր, օրենքով իմ որդին գնաս ծառա, ես 128 պոստը, որ այդ մենակ Գինեսի գրքում պտի գրեմ, որ դա ժան իրականության մեջով են անցել բոլոր երեխաները։ Ես ուզում եմ, որ իմ որդուն էլ, իրա մարտական խաչն էլ տրամադրեն, քանի որ ինքը արժանի է դրան։ 26-ի գիշերն եք իմացել, ու չենք իմացել, շուտ հենց կանխագուշակել ենք, որ տեսնենք թեմները շատ են արդեն, հավաքվում հրետանիներ, տանգեր, պատկերացել ենք, որ կարա սկսի պատերը, բայց այնպես չենք իմացել, ոչ մեկ չի ասել։ Ձեներից եմ հելել, ու դա արդեն պատերազմի մեջ ենք եղել։ Վերջ անգամ ամսի 25-ին եմ տեսել, հետոն ենք հելնում պոստեր, առավոտը տեսան, դե իրար կող ենք քնում, խոսացինք, հելանք, բայց ամսի 26-ի գիշերն եմ հետը խոսացել։ Դեմ հատ ժամ ունինքը, այդ ժամը տվել էր, որ սարքեի, մնացել էր մոտս, ասեց մոտը տա չէ, զանգել էր 26-ի հիկունը, մոտը տա, ասի հա, դե լավ կպահես, որ իշնենք, կսարքես, ասի հա, խնդիր չկա։ Այդ ժամը իրա պապան էր իրան նվիր ուղարկե, մեզ մենակ ասել են, որ պայթացրել են ծորամասը, ես գիչեմ է տեսը, ինչ վիճակի է պայթացրած, ու մենակ իմ ոչ է, մնացը ծորամասը չեմ կարասեմ, բայց հենց ճաբրալի ծորամասը, ստմա մենակ առաջ է որնա, որ զինվորները մի քիչ
խառն են եղել, չեն հասկացել ինչա կատարում։ Այն մնացած օրերը նես տպավորությունը ոնց որ իրանք 100 տարիա պատերազմի մեջ են, ու դեսաղ արդեն հասկանում էին։ Ապրելու մասին էի մտածում, ու ոչ թե ապրելու, այլ ավելի կոնկրետ ասեմ, մտածում էի անի նենց, որ ծնողներս չլացան։ Եթե մահվան մասին մտածես, կմահանաս հաստատ։ Եթե ես շատ լավ տեսել եմ ու գիտեմ, ով ինչի մասին մտածել է, տենց էլ եղել է, ով մի բան մտածել է, որ կարող է խփեն կամ մահանամ, իրան խփել են, ինքը մահացել է։ Դե պատերազմի ժամանակ ես հենց որ սկսվելա, մի մոտ մի ժամ, երկու ժամ հետո մենակ են եմ տեսել, որ 28-ից մի զենք առանց հանգստի կրակում է, բայց ես չեմ պատկերացել ով կարա լինի։ Դե հետո պարզվել է, որ Էդգարն է, ու մենակ թողել է Էդգարից այդ մի ժամ, ուրիշ ընդհանրապես ոչ մի լավ բան չի թողել։